Բարև ձեզ հարգելի հեռուստատեսողներ, եթերում է Արեստների մասնագիտություններ հաղորդաշարը եւ այսօրվա մեր հաղորդումը նվիրված կլինի աճպարարությանը։ Այսօր մենք կայցելենք հայ աճպարարների միություն։ Ստացվավ խաչիկ։ Ուզես ֆոկուսենեմ ստեղ հայտնվիս։ Է պատրաստույ խաչիկ։ Տեսար խաչիկ։ Ինչի հայտնուար։ Կամերան ուրա։ Kameran! Il ritmo che si chiama Havanana. Il ritmo non capara. Shalalala. Il ritmo che si chiama. Մոգություն Magic Bar-ը ծագում է հունարեն մագիա բարից։ Հին ժամանակներում հույները եւ պարսիկները դարերով պատերազմում էին, իսկ պարսիկ քահանաները պարսկերենով ծիսակատարություններ էին անում։ Պարսիկ քահանաների ծիսակատարության գործողությունները հայտնի դարձան սկզբում որպես մագիա, այնուհետև մագիկա, որը ի վերջո նշանակեց որևէ օտար, ոչ ուղղափառական կամ անօրինական ծիսական գործողություն։ Կատարումները, որոնք ժամանակակից դիտորդների համար ձեռնացություն է թվում, ամբողջ պատմության ընթացքում իրականացվել են։ 19-րդ և 20-րդ դարերում մի շարք բեմական մոգեր նույնիսկ այս գաղափարը մտցրեցին իրենց գովազներում։ Հնարամտության նույն մակարդակը, որը օգտագործվել է օրինակ տրոյական ձին ստեղծելու համար, կիրառվում էր զվարճանքների դեպքում կամ առնվազն գումարի վրա խաղալու ժամանակ խաբելու մեջ։ Այս հնարամտությունները նաև կիրառվում էին տարբեր հին ժամանակների կրոնական և ցեղական գործիչների կողմից, անկիրթ հասարակությանը վախ ներշնչելու կամ իրենց կողմնակիցը դարձնելու նպատակով։ Այնուամենայնիվ, իլյուզիոնիստի մասնագիտությունը թափ ստացավ 18-րդ դարում և մեծ հրճակ ունեցավ։ Ես ուզում եմ խոսել մի շատ հետաքրքիր, մի շատ գեղեցիկ, մի շատ արեղծվածային, զարմանահրաշ երևույթի, նաև արվեստաձևի մասին, որը կոչվում է աճպարարություն։ Դե մենք բոլորս, եթե մարդիկ կան, ովքեր որ հետաքրքրվել են, թե ինչ աճպարարությունը, գիտեն, որ աճպարարությունը ունի հազարամյակների պատմություն, եկել է հին Եգիպտոսից, որից հետո տեղափոխվել է Չինաստան, Հնդկաստան, Եվրոպա եւ այդպես տարածվել է ամբողջ աշխարհով մեկ։ Առաջին աճպարարի անունը, որը որ ուրեմն հին Եգիպտոսում հիշատակվել է պապիրուսի վրա, որը որ ֆարաոնի դիմաց ելույթի ժամանակ ցուցադրել է, թե ինչպես է գլխատում սագին, իսկ հետո վերականգնում նորից նրա գլուխը։ Այդպիսի ուրեմն պատկերը նկարագրված պապիրուսի վրա, որից հետո արդեն ինչպես ասացի տարածվեց ամբողջ աշխարհով մեկ, ավելի զարգացում ստացավ այն Եվրոպայում, դե գիտեք, որ ժամանակին այդ տեսակի մարդկանց, ովքեր որ զբաղվում էին, դե այն ժամանակ էլ իրենց համարում էին մոգեր, ովքեր ուրեմն զբաղվում էին մոգությամբ, աշպարությամբ, այդպիսի հիմնարկներ էին ցուցադրում, եկավ մի դարաշրջան, ինկվիզիցիայի դարաշրջանը, և այդ տեսակի մարդկանց բռնում էին և հրկիզում էին, բայց իհարկե դրա ժամանակն էլ անցավ, և եկավ այն ժամանակ, երբ որ ուրեմն աճպարարությունը ինքը դարձավ արվեստ։ Առաջին հիշատակված ուրեմն աճպարական պատմության մեջ Ժոզեֆ Պինեցին, իտալացի աճպարար, որը որ աճպարարությունը շուկայական, այսպես ասած, փողոցային ելույթներից բերեց, բարձրացրեց բեմահարթակ, ինչու շուկայական, որովհետև մեծամասնությունը դարեր առաջ աճպարաները ելույթ էին ունենում շուկաներում, փողոցներում, զարմացնում իրենց հրաշքներով, հնարքներով մարդկանց, և Ժոզեֆ Պինեցին այն դարձրեց, բերեց թագավորական պալատ, նրա շնորհիվ ուրեմն աճպարները սկսեցին արդեն ելույթներ ունենալ թագավորական պալատներում։ Դա մեծ բան էր աճպարարների համար, որովհետև ամեն մարդ չէր, ամեն դերասան չէր, դե այն ժամանակ չեմ կարող համարել դերասան, արտիստներ չէին, այսինքն ամեն աճպարար չէր, որ կարող էր ելույթ ունենալ կամ կրկեսային մասնագետներ ելույթ ունենային թագավորական պալատներում, որից հետո արդեն թագավորական պալատից արդեն տեղափոխվեց բեմահարթակ, իսկ բեմահարթակ տեղափոխեց
Robert Houdin-ը, ֆրանսացի ուրեմն աճպարար, որից հետո Harry Houdin-ին եւ այն դարձրեցին BEM Arvest։ Իմիջանալով ասեմ, որ կա աճպարարների ուրեմն տոն համաշխարհային, դա մարտի 24-ն է, դա ուրեմն Harry Houdin-ի ծննդյան տոնն է եւ նրա տոնի կապակցությամբ, քանի որ նա համարում են այսպես ասած դասական աշխարհության կնքահայր, այդ նրա ծննդյան տոնի կապակցությամբ նշանակեցին համաշխարհային տոն մարտի 24-ը, ուրեմն աշխարհների համաշխարհային տոն։ Եվ այդպես իհարկե մեծ զարգացում ստացավ ամբողջ Եվրոպայում, եւ աշխարհությունը, ինչպես ասացի, դարավ արդեն BEM Arvest, եւ նրանց անվանեցին արտիստներ, այսինքն BEM Arvest-ի ուրեմն այդ ժանրի արտիստներ, եւ աշխարհները սկսեցին մեծամասնությունը ելույթներ ունենալ BEM-երում, ելույթներ ունենալ ուրեմն նշանակված տեղերում, որտեղ որ մարդիկ տոմս էին գնում եւ գալիս էին, այսինքն փողոցային այդ վիճակի տեղափոխվեց ուրեմն բեմա հարթակ։ Եվ այսօր ներկայացնում են տարբեր տեսակի շոուներ, շատերը դիտած կլինեն թե հեռուստատեսությամբ, թե բնական դիտած կլինեն այն ներկայացումները, որին իրենք մասնակից են եղել։ Այսօր գիտենք շատ մեծ դերասանների, ովքեր ներկայացնում են աշխարհական ուրեմն արվեստաձևը, Դեվիդ Կոպերֆիլդ ամենաճանաչված աշխարհաններից մեկը, ուրեմն համաշխարհային նաև իր շոուները ներկայացնում է Լանս Բարտոնը, իմ ամենասիրած աշխարհաններից մեկը, որը որ ամբողջ կյանքը իր ներկայացրեց միայն դասական աշխարհարությունը, Ֆրանց Հարարին, մեր լավ բարեկամը, մեր լավ ընկերը, որը որ մենք խոսենք դրա մասին, դեռ համագործակցում է մեր հայ աշխարհների միության հետ։ Դե պատմությունը շատ մեծ է, շատ լայն է, շատ խորն է այս հետարքիր արվեստաձևի, դրա մասին կարելի է շատ շատ երկար խոսել։ Ժամանակակից ժամանցային մոգության հիմնադիրներից է Ժան Էուջին Ռոբերտ Հուդինը, ով ժամագործ էր։ Նա 1845 թվականին Փարիզում բացում է մոգության թատրոն։ Նա տոնավաճառային մոգական շոուները փոխարինեց թատրոնի վճարովի շոուներով։ Ջոն Հենրի Անդերսոնը միևնույն գործնեությունն էր ծավալում Լոնդոնում։ 1840 թվականին նա բաց արեց նոր շարային թատրոնը, որտեղ ելույթ էր ունենում որպես Հյուսիսի լավագույն հրաշագործը, նրա հաջողությունը իր շոուները գովազդելու և իր հանդիսատեսին իսկական էքսպերտի շոույով գրավելու մեջ էր։ Նա առաջին մոգերից էր, որ աշխարհով մեկ հայտնի դարձավ։ Նա բացեց երկրորդ թատրոնը Գլազգոյում 1845 թվականին։ Ես հիմա կխոսեմ մեր հայ աշխարհաների մասին, Հայաստանի աշխարհաների մասին, թե ինչպես է Հայաստանում զարգացել աշխարհությունը։ Դե իհարկե, ինչպես հիշում եք, ես ասացի, որ աշխարհությունը եկել է ուրեմն փողոցից, եկել է ուրեմն շուկաների ելույթներից, դրանից հետո անցել է թագավորական պալատներ։ Ինչպես նաև Եվրոպայում, այնպես էլ Հայաստանում այն ժամանակ թագավորական պալատներում թագավորների համար նույնպես ելույթներ են ունեցել աճպարարներ, ծաղրացումներ, հա, եղել են ծաղրացումներ, դրա հետ միասին ցուցադրել են նաև աճպարարություն կամ եղել են աճպարարներ, ովքեր որ նաև ցուցադրել են ծաղրացողական համարներ, բայց Հայաստանը որպես BEM Arvest, որպես BEM Arvest աճպարարական ունի մոտավորապես 150 տավա պատմություն, 150 տավա պատմություն, և ունեցել ենք շատ վառ անուններ, ամենավառ անուններից մեկը, որը որ համաշխարհային ճանաչում ստացավ, դա մեր հայ լեգենդ Հարություն Հակոբյանն է։ Дорогие друзья, настало время, когда я должен этой рваной афише делать цело. Ни один волшебник в земном шаре не сможет рваная бумага снова делать целое. Это я как волшебник вам говорю, поверьте мне, пожалуйста.
Для того, чтобы снова эта афиша стала целой, естественно, я должен подменить рваный, я должен прятать к себе карман, тело должно доставать так, чтобы никто из вас не заметил, как я это делаю. Видите, как честно я вам все рассказываю. И поэтому попрошу вас, внимательно следите за мной. Заметили, когда и какой момент я это рваный афиша кладу к себе правый карман брюки, вот этот карман, и когда отсюда целый извлекаю и показываю вам. Я заранее уверен, что никто из вас ни в коем случае и ни за что не заметит, как я это делаю. Девушка напрасно поправляет очки, ничего не поможет. Ասեմ, որ կա մի հայ աճպարար, որի մասին ինձ պատմել են, իհարկե ոչ մեկ չի հիշում նրա անուն ազգանունը, ում որ հարցնում, բոլորը հիշում են միայն իր կեղծ անունը, շատ ուրեմն, չգիտեմ, երևի կատակով են այդպես ասել, կամ իր դիրքը, դրվածքը, իր ապրելակերպը երևի բերել է դրան, որ իրեն այդպես անվանեն, անվանել են Խուժան Արշո։ Բայց ասեմ, որ շատ են պատմողներ, ովքեր որ պատմում են նրա մասին, ասում են, որ շատ հետաքրքիր բաներ է ցուցադրել, հնարքներ, եւ դրա հետ միասին շատ լավ ձեռքեր է ունեցել, որը որ զբաղվել է հենց ամենադժվար, ուրեմն ժանրերից, ամենադժվար ճյուղերից մեկը արփարության մեջ, որը կոչվում է մանիպուլյացիա։ Եվ սադրել է գնդակներով, խաղաթղթերով իհարկե չէ, գնդակներով է ինչ-որ հետարքիր բաներ ցուցադրել, ուրեմն ցուցադրել է պարաններով եւ այլն եւ այլն, հա։ Դրանից հետո եղել է Գևոր Ղազարյան, որը որ ցուցադրել է իր իլյուզիոն հնարքները, նա մանիպուլյացիայով չէր զբաղվում, զբաղվում էր մենակ իլյուզիայով, և ասեմ ավելին, որ նա իր հնարքները պատրաստում էր իր ձեռքերով, իր սեփական ձեռքերով բոլոր հնարքները, որովհետև այն թվերին չկային հնարավորություններ պատվիրելու, հա, և հիմա գիտեք ինչ է, հիմա պատվիրում ես, չափերը տալիս ես, այդ չափերով քո ուզած, ինչ որ դու մտածել ես այդ հնարքի մասին, ինչ որ ստեղծագործել ես, կարող ես չափերով պատվիրել և քեզ կարող են ուղարկել դա, պատրաստել ուղարկել դա, բայց այն ժամանակ ամեն ինչ արել է մարդը իր ձեռքերով, այն հնարքները, որը որ այսօրվա դրությամբ իր շոուների ժամանակ ցուցադրում է Դեվիդ Կոպերֆիլդը, ասենք, և ոչ թե միայն նա, այլ շատ աշխարհներ համաշխարհային դեմքեր, ասենք, երբ որ մարդուն մասնատում են, նորից վերականգնում են, մարդը անհետանում է և նորից հայտնվում է, մարդը մնում է օդի մեջ, որը կոչվում է լևիտացիա, այդ հնարքները Գևոր Ղազարյանը կատարում էր 50-ական, 60-ական թվականներին։ Դրանց հետո ուրեմն ունեցանք շատ հետաքրքիր, ուրեմն աճպարար Սեյրան Դադյան, որը որ շատ լավ իր հնարքները ցուցադրում էր կենդանների հետ, ամենաշատը մի շատ հետաքրքիր բաներ հնարել, կատվի անհետանալը և հայտնվելը։ Ես ուզում եմ հիշել նաև Ռաֆայել Պետրոսյանին, որը շատ լավ հոգեբանական ուրեմն հնարքներ է ցուցադրում, որը այսօր կոչվում է մենտալիզմ, հա, հոգեբանական հնարքներ, դրա հետ միասին հիպնոսի հետ կապված հնարքներ, շատ լավ վարպետ է, այսօրվա դրությամբ նա գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և իհարկե ես նորից կուզենայի հիշել Ծերունի Խոտաբիչին, այսօր Ծերունի Խոտաբիչից ես ունեմ մի շատ հետաքրքիր հնարք, քերեցիկ, որը իրենից հիշատակ է մնացել ինձ, և մինչև այսօր այդ հնարքը ցուցադրում ենք թեմահարթակում։ We'll be right back.
կուզենայի հիշել Հենրիկ Պողոսյանին, որը որ մի շատ հետաքրքիր նորից աշխարհ էր, որը որ կարողացավ մնջախաղը, մնջախաղային արվեստը, ուրեմն սինթեզել աշխարհության հետ եւ ինքը ստացվեց մի շատ գեղեցիկ ոճ, այսպես ասացա։ Վահան Հովանեսյան, որ այս ուղղությամբ գտնվում է Մոսկվայում եւ շատ բարձր մակարդակի աշխարհ է, Սոս եւ Վիկտորիա Պետրոսյանները, որոնք որ համաշխարհային դեմքեր են այս ուղղությամբ եւ ներկայացնում են ոչ թե միայն աշխարհությունը, այլ նաեւ դառան Գինեսի չեմպիոն տրանսֆորմացիայի ժանրում, այսինքն տրանսֆորմացիան դա այն ժանրն է, եւ շատերը դիտասկելն եք, երբ որ հակուսները փոխվում է, վարկյանական փոխվում են հակուսները մի քանի ձևի եւ մի քանի ուրեմն վարկյանների ընթացքում։ Մոգությանը նվիրվելը սովորեցնում է լինել ինքնավստահ և ստեղծագործ, ինչպես նաև սովորեցնում է աշխատանքային էթիկային, որը կապված է մշտապես պրակտիկայով զբաղվելու հետ և պատասխանատվություններին, որոնք առաջանում են արվեստին նվիրվելուն զուգահեռ։ Մոգություն սովորելը նույնպես գաղտնի գործընթաց է, պրոֆեսիոնալները չեն ցանկանում իրենց գիտելիքներով կիսվել ոչ պրոֆեսիոնալների հետ։ Այս պատճառով հաճախ հետաքրքրվող սկսնակները կարողանում են սովորել միայն մոգության հիմնական հնարները։ 1584 թվականից լույս տեսած Ռեջինալդ Սկոթի կախարդանքի բացահայտումը գրքից հետո մինչև 19-րդ դար շատ քիչ թվով գրքեր էին հասանելի մոգերին, սովորելու համար կախարդանքի արվեստը։ Մինչդեռ այսօր անհամար վերնագրերով գրքերը հասանելի են հետաքրքրվողներին։ Այսօրվա դրությամբ մենք նույնպես ունենք Հայաստանում աշխարհների միություն, որը իմ երազանքներից մեկն էր, քանի որ երկար տարիներ աշխատել եմ Հայ-ամեր միավորությունում, որտեղ որ աշխատում էին բոլոր արտիստները, դերասանները Սովետ միության ժամանակ, և շատ էի շրջագայում աշխարհում էի, և բոլոր տեղերում հանդիպում էի աշխարհների միություններ, աշխարհների ասոցիացիաներ և տարբեր տեսակի, և մտածում էի, ինչու Հայաստանում չլինի այս տեսակի բան, և երազանքներից մեկն էր իմ, և երազանքը իրականացավ, մենք ունեցանք Հայ աշխարհների միություն Հայաստանում, այսօրվա դրությամբ կան շատ լավ երիտասարդներ, պատաններ, ովքեր որ զբաղվում են այդ հետաքրքիր ժանրով։ Բարև ձեզ, ես Արամ եմ Ղարիբյան, աշխարհությամբ հետաքրքրվել եմ դեռևս երևի 5 տարեկանից, ցանկացած հաղորդում կամ ժուրնալ կամ գիրք, որ վերաբերվում է աշխարհությանը, միշտ փորձում էի նայել, կարդալ, եթե ասենք գաղտնիքը չէր լինում, փորձում էի ինքս գուշակել գաղտնիքը, միշտ հետաքրքրել է այդ ժանրը։ Պրոֆեսիոնալ սկսել եմ զբաղվել
ինքն էլ արդեն ինքնին հրաշք էր ոնց եմ սկսել զբաղվել։ Ժամանակին հաղորդում կար, մեր միության նախագահը Վարդան Ամիրյանը ուներ հաղորդում մեծ հրաշալիքների փոքր գաղտնիքները։ Այդ հաղորդման ժամանակ ամեն հաղորդմանը մի հնարք էին բացահայտում, տենց իմ սիրելի հաղորդումն է դարել, որտեվ ամեն հաղորդմանը գիտեի, որ մի նոր բան եմ սովորում։ Տենց մի հաղորդման ժամանակ մի հետաքրքիր հնարք եղավ բաժակներով ու շարիկներով, որը որ ասցին չենք բացահայտում։ Տենց տխրեցի, տենց շատ հետաքրքիր այդ հնարքը, ոչ մի ձև չէի կարող հասկանալ ոնց է տեղ ունենում։ Տենց մտածեցի, չհասկացա ձևը, մոտ մի տարի հետո պատահական տենց երազումս տեսա գաղտնիքը, վերկացա, փորձեցի, տեսա ստացվում է, շատ ուրախացա, ասի, ուրեմն ինչ-որ բան է նշանակում։ Տենց սկսեցի արդեն փորձել ինչ-որ գրքեր ճարել, վիդեո դասընթացներ կամ նմանատիպ բաներ ու ավելի խորացնեմ, արդեն սկսեցի, կարելի ասել ժամանակից սկսած, ավելի պրոֆեսիոնալ զբաղվեմ։ Ես Հայկ Ջանոյանն եմ, Աշխարհների միության անդամ, անդամագրվել եմ 2012 թվականին, հենց երբ որ բացվեց միությունը։ Այդ ժամանակ ոմանց ես գիտեի միությունից հերակա կարգով, այսինքն հերսոցով կամ ինչ-որ ձևով տեղեկություն ունեի, բայց շատերի մասին նույնիսկ գաղափար չունեի, որ այդպիսի մարդիկ կան Հայաստանում, որ աշխարհությամբ են զբաղվում, այդպիսի մակարդակ կա Հայաստանում։ Եվ այդ առումով միությունը շատ մեծ բան է, որովհետև ինքը մեզ դուրս էր հանում, այսպես ասած, ընդհատակից, հիմիկվա աճպարներին էլ, որ ընդհատակում իրենք զբաղվում են և նույնիսկ ոչ թե գիտեն Հայաստանում լավ վիճակում է թե վատ, այլ առասարակ չգիտեն, որ Հայաստանում կա այս ոլորտը։ Բարև ձեզ, ես Արմանն եմ Մկրտումյան, Հայ Աշխարհների միության անդամ եմ հանդիսանում։ Աշխարհությամբ հետաքրքրվել եմ 15 տարեկան հասակում, բայց մինչև 18 տարեկան հասակս աշխարհությամբ զբաղվել եմ շատ պասիվ, մեծ ընդհատումներով, որովհետև շատ ժամանակ հիասթափվել եմ, որ ինձ մոտ ոչ մի բան չի ստացվում, ոչինչ չի լինի, ես չեմ կարող դառնալ աշխարհար։ 18 տարեկանում զորակոչվեցի բանակից վերադառնալուց որոշեցի վերջնական բնակություն հաստատել Մոսկվայում, մեկնեցի Մոսկվա, շարունակեցի զբաղվել աշխարհությամբ ինքս իմ համար, նորից ընդմիջումներով, հիասթափվելով, բայց մի շատ պայծառ օր, այսպես ասած, որոշեցի գրել պարոն Ամիրյանին, գրեցի նրա Facebook-յան էջին, որ ես հետաքրքրված եմ աշխարհական արվեստով և նա ինձ հրավիրեց Հայաստան շարունակելու աշխարհական արվեստը, գրանցվելու որպես Հայ Աշխարհների միության անդամ։ Բարև ձեզ, ես Եվա Ամիրյանն եմ, ես զբաղվում եմ աշխարհությամբ 3 տարեկանից, հանդիսանում եմ Հայ Աշխարհների միության ամենափոքրիկ անդամը, ես շատ եմ սիրում ելույթ ունենալ բեմահարթակին, ես գիտեմ իմ աճպարությունների գաղտնիքները, բայց ոչ մեկին չեմ ասում, որովհետև եթե ես ասեմ այդ գաղտնիքները, այդ աճպարությունը այլևս հետաքրքիր չի լինելու նրանց համար։ Բարև ձեզ, ես հանդիսանում եմ Վարդան Ամիրյանի կինը, ասեմ, որ Վարդան Ամիրյանի կինը լինելը շատ մեծ պատասխանատվություն է, որովհետև բացի կին և տղամարդ հարաբերությունները պետք է կատարելագործվես աճպարարության ժանրի մեջ, որը փորձում եմ անել ամեն օր և կարծում եմ, որ այն ստացվում է։ Կանայք գրեթե միշտ զբաղվել են աճպարարությամբ, բայց նրանք հանդես են եկել որպես աճպարարի օգնականներ, իրենց հաջողությունը փոխանցել են աճպարարին, բայց 20-րդ դարից սկսած այդ արվեստաձևում շրջադարձային փոխվել է իրավիճակը, նրանով, որ կանայք հանդես են եկել նոր համարներով, ստեղծել են իրենց անհատական համարները, նոր ոճով են հանդես եկել և արդեն իրենց հաջողությունը գրանցել են հենց իրենց։ Ես նույնպես ունեմ իմ համարները, Վարդան Ամիրյանի հետ աշխատում ենք միասին բեմահարթակում, ներկայացնում եմ այս ժանրը, փորձում եմ ներկայացնել մեծ արժանապատվությամբ։ Thank you.
Շատ ուրախ եմ, ես շատ հպարտ եմ եւ ուրախ եմ, որ Հայաստանում ունենք աշխարհների միություն, որտեղ որ երիտասարդ աշխարհները, պատանի աշխարհները կարողանում են բարձր պահել այս արվեստաձևի մակարդակը եւ որակը։ Ասեմ, որ այսօրվա դրությամբ ունենք նաեւ միության, նաեւ անդամ եւ միության փոխնախագահ Հայկ Միքայելյանը, որը որ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կատարելագործում է այս արվեստը եւ կատարելագործվում է այս ժանրի մեջ։ Բարև ձեզ, ես Հայկ Միքայելյանն եմ, ինձ համարում եմ կիբերիլյուզիոնիստ, ծնվել եմ Գյումրիում, այնուհետև տեղափոխվել եմ Երևան, որտեղ սկսել եմ զբաղվել աճպարությամբ 13 տարեկանից սկսած, երբ փոխրախպայրս մի գիրք նվիրեց աճպարության։ Այդ պահից սկսած կարող եմ ասել, որ իմ կյանքը 80 աստիճանով փոխվեց։ Ակադեմիական կրթությունը ստացել եմ ինֆորմատիկա ծրագրավորման մասնագիտությամբ։ Այնուհետև երկար ժամանակ աշխատել եմ ծրագրավորող, ինչպես նաև ելույթներ եմ ունենում տարբեր միջոցառումների ժամանակ, տարբեր ներկայացումներում։ Վերջին ներկայացումը եղել է իլյուզիոնիստներ ներկայացումը, որտեղ մասնակցել եմ։ Բայց ինչ որ մի պահից սկսած ես մտածեցի, որ ուզում եմ իմ հմտությունները փորձել միավորել, որն է ծրագրավորումը եւ աճպարարությունը, եւ փորձել ուսումնասիրել մի ոլորտ, որը կոչվում է cyber illusionism, կիբեր illusionism, ինքը շատ նոր ուղղություն է, շատ քիչ մարդիկ կան դեռ զբաղվող այս ուղղությամբ։ Դրա համար ես որոշեցի տեղափոխվել Նյու Յորք, այս պահին աճախում եմ Նյու Յորքի համալսարանը, որտեղ ուսանում եմ ինտերակտիվ արվեստ մասնագիտությունը։ Այս պահին գրում եմ իմ թեզը, որը բնականաբար աճպարության կոմպոնենտ է պարունակում։ Ես փորձում եմ ստեղծել մի ինտերֆեյս, ձայնային ինտերֆեյս, որը աճպարությունը ներկայացնելու, պատկերացրեք ինչ-որ մի ռոբոտ, որը աճպարություն է անում։ Իմ փիլիսոփայությունը աճպարության մեջ միշտ եղել է այն, որ ես նայել եմ աճպարարներին որպես նորարարներ։ Նրանք, ասենք, հարյուրավոր տարիներ առաջ ստեղծել են մտքեր, իդեաներ, որոնք այդ պահի համար անհնար եղել ստանալ գիտության միջոցով, բայց նրանք դա ստացել են աճպարության միջոցով։ Ասեն, որ առիթ եմ ունեցել հանդիպել եւ շփվել շատ ու շատ հայտնի աճպարարների հետ, ինչպիսիք են Max Maven, Eric Mead, Mark King, Simon Aronson։ Դա մին հնարավորություն է, որը
կուզենա, որ իմ ընկերները նույնպես շրջեն աշխարհով, շփվեն այլ համաշխարհային աշխարհների հետ, որև մենք ուզում ենք անենք շատ շուտով Հայաստանում, մեր երկար տարիների երազանքն է եղել կազմակերպել մի ֆեստիվալ, որտեղ կհավաքվեն շատ ու շատ աշխարհներ, կլինի մտքերի փոխանակում, եւ ուսամ ենք հայաճպարների միությունով դա կիրականացնենք շուտով։ Այն մարդիկ, ովքեր որ այսօրվա դրությամբ Հայաստանում զբաղվում են աշխարհությամբ, այն պատանները, երիտասարդները, ես շատ ուրախ եմ, որ կան եւ զարգացնում ենք մեր, ուրեմն, աշխարհական արվեստը նաեւ Հայաստանում, որովհետեւ աշխարհում ոչ մեկ այդ հետ չմնանք եւ այսօրվա դրությամբ ես հպարտությամբ կարող եմ ասել, որ մեր երիտասարդները եւ մենք ընդհանրապես աշխարհությունը Հայաստանում շատ լավ վիճակում ենք պահել, ինչ ստեղծվեց աշխարհների ուրեմն միությունը, ինքը արդեն, այսպես ասած, վերելք ստացավ, որպեսզի կարողանանք այն բարձր մակարդակի եւ բարձր որակի պահել։ Եվ այսօր ունենք այդ հնարավորությունները, այն ինչ որ գնում են, ասենք, շատերը դրսում տեսնում են եւ գալիս են պատմում են այստեղ, որ ծովափում հանգստանում են Իտալիայում կամ Ֆրանսիայում, եւ այնտեղ տեսանք ինչ որ մի աշպարարի, որ այս տեսակի բաներ էր ցուցադրում, այս տեսակի բաները նաեւ ցուցադրում են մեր, ուրեմն, երիտասարդները եւ մենք։ Այսօրվա համար այսքան է, հետևեք մեր հաղորդումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Մինչ նոր հանդիպում։
Իսկ որպես վերջաբան կասեմ, որ հավատացեք հրաշքներին և ապրեք հրաշքներով։